Mama incytuje zmianę giranunej. Ujeszczam kawet Mars. Jest piti gęt na mowa spanej. Kiedy żywacesz? Ha, gdy żywacę. Wąs gara ten zaraz basa, to już są talu wędele tam. Բայց հավը տանեմ հլետիկը քննարկեն քելը դու պարկեր է դու Ազատ ոնց որ սխալ տեղեր ես մտնում հա Իրանը Միրեյա Չէ հա ինձ շատ սիրուն անունում ես Ոնց կարող էր տենց բան լինել ախր դեպի լավներ գնում քանի ամիս հիվանդանոցում մնաց էս քան բանի միջով անցանք Ոնց կարար սենց լինել